Ողջույն։ Մի հարբեցող կա, հիմա բանտում է կարծեմ։ Ալկոհոլի խաթեր գիշերը թաքուն մոր ննջասենյակից գողանում է ոսկե ականջողերը։ Բռնվում է, բայց ասում են ինչքան էլ հարբեցող է, չենք հավատում, որ այդպիսի բան կաներ մոր նկատմամբ։ Որոշ ժամանակ անց իր 4-րդ դասարանի երեխային ծեծում եւ ձեռքից խլում է ընդմիջման սնունդի փողը 450 դրամ։ Ասում են, որքան էլ ստոր է, բայց սեփական երեխայից անհավանական է։ Մի անգամ եղբայրն է Եվրոպայից վերադառնում մոտը խոշոր գումար առանձնատուն գնելու համար։ Գողանում է եղբոր գումարը, բռնվում է, չեն բողոքում, բայց զարմանում են, դաժե նրանից էր անհավատալի, որ եղբորը կթալանի։ Մոտ մի տարի անց մեկ շիշ օղու շուրջ վեճի պատճառով սպանում է ալկա շնկերոջը։ Ու էլի զարմանում են, թե ինչպես կարելի է 700 գրամ օղու համար սպանել։ Այսօր առավոտյան, երբ Նիկոլ Փաշինյանը սրբապիղծ գրառում էր արել եկեղեցականների մասին, շատերը մտնում էին նրա էջ, կասկածելով, թե դաժե Նիկոլը կարող է նման բան անել։ Այդ մարդուց, որ պետություն է հանձնել Թուրքին, որ պատերազմը չի կանգնեցրել, զոհել է 5000-ին, որ իրեն չասեն դավաճան, որ ավտոյի անիվների տակ սպանել է հղի կնոջը, զարմանում ենք, ոնց կարող էր սենց բան ասել։ Մինչև Նիկոլ Փաշինյանի գրառման պահին նրա հոգեվիճակը պարզելը, անդրադառնանք նրան, թե ինչ է մոլագարությունը։ Մարդ, որը որոշակի նպատակ հետապնդելիս մոռանում է զգուշության մասին, նշանակություն չի տալիս իր գործողությունների հավանական վտանգավոր հետևանքների մասին, որոնք կարող է ինքը մասամբ կանխատեսել։ Ինչ է պսիխոպաթիան։ Անձի ախտաբանական խառնվածք է, որը բնորոշվում է հոգեկան ֆունկցիաների աններդաշնակությամբ։ Պսիխոպաթները տառապում են իրենց բնավորության աննորմալությամբ, ինչպես նաև նրանք ուրիշին են տառապանք պատճառում։ Հուզական անկայունությունը պսիխոպաթ բնավորության հիմնական գծերից է եւ ավելի է նպաստում կոնֆլիկտային իրավիճակների առաջացմանը։ Պսիխոպաթներն ունենում են արագ առաջացող հոգնածություն, ընկճված տրամադրություն, կենցաղի փոփոխությունը ինչ-որ պահի հավասարակշռության է բերում։ Ասենք, եթե չուլանից տեղափոխվում ես ապրելու առանց նատանը, կարող է որոշ ժամանակ կարգավորվի քեզ մոտ, բայց աստիճանաբար այդ առանձնատունն էլ է դառնում քեզ համար չուլան եւ պսիխոպաթիան զարգանում է էլի։ Պսիխոպաթներին ամենաչնչին առիթը կարող է հանգեցնել զայրույթի, վախի, չարության, իսկ նոպաները հանգեցնում են գիտակցության մթագման, կորցնում են հասկանալու, իր արածին հաշիվ տալու ընդունակությունը եւ շրջապատի համար դառնում են վտանգավոր։ Իսկ հուսահատության ժամանակ իրենց մխում են ալկոհոլի։ Հիստերիկ պսիխոպաթների մոտ խառնված է իրականության ու երևակայության սահմանը եւ առաջանում է ստելու հակում, ցանկալին ներկայացվում է իրականություն, որին այնքան են ընկտելանում, որ հավատում են նաև իրենք։ Նիկոլը Կառավարության նիստում ասում էր, թե եկեղեցիները չուլանի են նման, եկեղեցիներում դրված է պարկով ցեմենտ, ապալովկի 5 կտորներ, արմատուրայի ժանգոտ կտորներ, կռավատ եւ այլն։ Հիշեցի, որ Կառավարության այս տարվա նիստերից մեկում ասաց. Մարդը նամակ է գրում, ասում է. դե կառավարություն, սենց վիճակի մեջ եմ, տեսեք ինչ է կանում։ Բանը 8 միլիոն դրամ պարտք ունեմ, հլա 6 հոգել ավտոյի տակ եմ գցե, հլա տուն էլ չունեմ, հələ տեսեք իմ տան հարցը ոնց եք լուծում։ Հարցում ուղարկեցինք կառավարություն, խնդրելով տալ նամակագրի տվյալները այդ հերոսի մասին ռեպորտաժ պատրաստելու համար։ Կառավարության լրատվականը պատասխանեց, որ նման նամակ Փաշինյանին ու կառավարությանը ոչ մեկ չի գրել։ Այսինքն Փաշինյանը կառավարության նիստում հորինել էր նամակագրություն։ Սա հորինում է, ժողովուրդ ջան։ Եթե հեքիաթի մրցույթ լինի, առաջին 9 տեղը կգրավի Նիկոլը, 10-րդ տեղը նոր գրիմ եղբայրները։ Իսկ այսօր նա անցավ էլի ինչ-որ սահման ու մի քանի կարմիր գիծ։ Լավ, իսկ ինչու է այդպես անում։ Բազմաթիվ վարկածներ կարող են լինել։ Չի բացառվում, որ Նիկոլ Փաշինյանը տեսել է, որ եկեղեցու ռեյտինգը շատ բարձր է եւ ուզում է վնասել։ Միգուցե պարզել է, որ իր ռեյտինգն է անդառնալի իջել եւ փորձում է կամ ագրեսիվ մասային իր կողմը գրավել, կամ բոլորին խառնել իրար։ Միգուցե արդեն միակույսը մնացել են աղանդավորները։ Միգուցե խաղաղության պայմանագրի ստորագրման համար Ադրբեջանի պահանջներից մեկը եկեղեցուն վնասելն է,
Գուցե մանրակրկիտ քննարկվել է թուրքերի ու ադրբեջանցիների հետ զանազան հայտնի ու անհայտ հանդիպումների ժամանակ։ Այս վարկածը բավականին արժանահավատ է։ Քանի որ Փաշինյանի այս կեցվածքից իրոք ոգևորվել են ադրբեջանական կայքերը։ Կովկասի մահմեդականների վարչության նախագահ Փաշազադեն, աղանդավորները ու ՔՊԱ-կան ուսապարկերը՝ Ալենը, Վահագնը, Թորոսյանը եւ այլոք։ Փաշինյանն ու Փաշազադեն հաճույքով կարող են հոգևոր եղբայրներ կոչվել։ Վարկած կա, որ Նիկոլ Փաշինյանը բզբզում է քաղաքացիական պատերազմ։ Հնարավոր է Փաշինյանը պատրաստվում է առաջիկա ընտրությունները վերածել հայհոյանքի թատերաբեմի, որը կբերի ամեն գնով իշխանությունը պահելուն։ Նիկոլ Փաշինյանի հետ բնականաբար աշխատում են տեխնոլոգներ, եւ գուցե իրենք են տվել նման կերպ դիրքավորվելու խորհուրդ։ Կամ գուցե իսկապես Փաշինյան-Հակոբյան զույգի նյարդերը չեն դիմանում, որովհետև դժվար է 5 տարի լինել ողջ հայ ժողովրդի հայհոյանքի հերոսը։ Գուցե փորձում է հետ բերել իր փոքրաթիվ ընտրազանգվածի, այն մարդկանց, որոնք մեկ այլ հայհոյողի տակ էին անցել։ Գուցե այնպես է ուզում պառակտել ազգի բոլոր հատվածներին, որ վաղը պատերազմի դեպքում ատելությունը այնքան լինի, որ թշնամու փոխարեն իրար դեմ կռվեն։ Բայց բոլոր դեպքերում Փաշինյանը այս բառապաշարով, ինչպես եւ նրա կինը իր բառապաշարով, ինչպես որ Ավինյանի հայրը իր բառապաշարով օգնում են իրենց աջակիցներին փախչել իրենցից։ Նիկոլ Փաշինյանի սերմանած ատելությունը միայն եկեղեցու նկատմամբ չէ, բնավ, այն բոլորի նկատմամբ է, ովքեր այս քանի տարի է իրեն քննադատում, հայհոյում են, վիրավորում են։ 2018-ին ուներ 85%-ից ավելի վարկանիշ, հիմա 10%-ից պակաս։ Նրա ատելությունը նաև այդ հեռացած 75%-ի նկատմամբ է։ Հաճախ ենք ասում, որ Նիկոլ Փաշինյանը հայ ժողովրդին չի ներկայացնում է ինչ-որ փոքր խմբակի։ Ու այսօր շատերն են ակնկալում, որ իր քայլը կանի նաև մայրաթորը եւ որպես պատիժ կկիրառի անեծքը, որով Փաշինյանը կզրկվի եկեղեցու հաղորդակցությունից։ Եկեղեցին արդեն 1 տարի առաջ Փաշինյանին նզովել է հայոց ցեղասպանությունը կասկածի տակ դնելու, եկեղեցու դեմ պայքարելու, հայոց ընտանիքի հիմքերը խարխլելու, Արցախից ու մեր բոլոր հողերից հրաժարվելու համար։ Հանրության մի մասը վստահ է, որ Փաշինյանն այսպես է անում, որովհետև ունի հոգեկան շեղումներ։ Մի մասը համոզված է, որ դիտմամբ է անում, ծրագրավորված։ Մի մասը կարծում է ուղղակի ազնվորեն ասում է ինչ մտածում է։ Մի մասը շվարած է ու չգիտի ինչ մտածի։ Ժողովուրդ ջան, որքան էլ նրան վերաբերում ենք անլուրջ, ամեն դեպքում պետությունը ղեկավարող անձը պետք է ոչ դիտմամբ, ոչ միամիտ նման բաներ չանի։ Պետք է ունենա ինքնազսպման մեխանիզմ։ Առավել ևս, եթե նա մտադիր է շարունակել ապրել մեր երկրում, մեր միջավայրում։ Իսկ նա կապերը բոլորիս հետ կտրում է անդառնալիորեն, չի թողել իր հետ կոմպրոմիսի ոչ մի շանս ու տպավորություն է, որ նա ավելի շատ պատրաստվում է փախուստի։ Կրկնում եմ։ Մարդ, որը պատրաստվում է ապրել այս երկրում ու հələ իշխանության մնալու հարց է ուզում լուծել, նման ձևով իր դեմ չի հանի մարդկանց։ Այս մասին պետք է մտածեն առաջին հերթին այն ՔՊԱ-ականները, Ալենա Պապոյանա, Պալյանա խառը, որ սրտիկում էին Նիկոլի պիղծ գրառումը։ Իմիջիայլոց ասեմ, որ ինձ համար զավեշտ էր, որ նման գրառումից հետո Նիկոլը այցելեց մանկապարտեզ ու դպրոց։ Գրառումները ըստ երևույթին անում էր Երևան Արթիկ ավտոճանապարհին։ Նիկոլի հերթական անհավասարակշիռ վիճակը, ուզենք չուզենք, որքան էլ որոշների համար հուզմունքի թեմա է, ստիպում է անդրադառնալ 2018 թվականի իրադարձություններին։ Մի զարմացեք, հարգելի ՀՀԿ-ականներ, որ այս հարցը շարունակ ձեզ տալիս են։ Ինչ Նիկոլ Փաշինյանը գրել է այսօր, ինչ ասել է երեկ իր կառավարության նիստի ժամանակ, այդ բոլորը գրել էր եւ ասում էր 1990-ականներից իր օրագիր, ապա հայկական ժամանակ թերթերում։ Նիկոլ Փաշինյանի հայկական ժամանակը ֆինանսավորում էր իշխանության ներկայացուցիչը, ՀՀ երրորդ նախագահի օրոք, ու նա այսպիսի բաներ էր եւս գրում։ Չէին կարդում ինչ էր գրում, կարդում էին։ Ուղղակի երևի իրենց համար կարևոր է, որ իրենց մասին չգրվի, ինչ ուզում են, ու ուրիշների մասին գրվի, ինչ ուզում են։ Ու այդ մարդիկ, որոնք շատ լավ կարդում էին, թե Նիկոլը ինչ բնույթի մարդ է, ինչ է գրում, ինչպես է մտածում, ինչ սկզբունքների է դավանում, ժողով արեցին ու ընտրեցին վարչապետ։ Բա մարդիկ այդ հարցն են տալիս։ Ինչպես
Չէ՞ որ այդ ընտանիքի բարոյական կոդը դու գիտեիք։ Ու մի զարմացեք, որ Փաշինյանի ամեն նոպայի ժամանակ հենց ձեզ են հարցնում. լավ, ոնց, ինչպես սրան ընտրեցիք, չէ՞ որ գիտեիք ով է։ Ու խնդրում եմ, մի գցեք ժողովրդի գրպանը, ժողովուրդը ինչպես հիմա է, այնպես էլ անժամանակ, շփոթված ու չջոկող էր։ Ու միշտ է լինելու այդպիսին, սուր իրադարձությունների ժամանակ, սխալ է հասկանալու, էմոցիաներով է շարժվելու, միամիտ է, հավատալու է կամ ոչ, պետությունը, անվտանգությունը, պատասխանատվությունը կրող պետական այրերը հենց դրա համար են, որ իրենք իմանան այդ ամենը ու թույլ չտան։ Կարճ ասած, տեսակետներ կային, թե Նիկոլ Փաշինյանը փորձում է այս կերպ վերականգնել որոշակի ռեյտինգ։ Վստահեցնում եմ ձեզ, ինչպես որ ասել եմ 2022 թվականից ի վեր, իմ համոզմամբ չի կարող լինել այնպիսի գործընթաց, որը Նիկոլին վարկանիշ կվերականգնի, թեկուզ մի քիչ, իսկ ինչի կարող է հանգեցնել։ Շախմատում կա տերմին, կոչվում է ցուկցվանք։ Դա այն է, երբ խաղացողներից մեկը օգտակար քայլ չունի եւ ցանկացած քայլ վատթարացնում է իր վիճակը ու հանգեցնում է մատի։ Նիկոլ Փաշինյանը ցուկցվանքի մեջ է։ Նրա ցանկացած քայլ վատթարացնելու է իր վիճակը եւ մոտեցնում է մատը։ Բայց թե այդ մատը ինչ է արժենում մեզ վրա, տեսնում ենք։